Ուրեմն այստեղ նկարված է էսպային գործող ցանցը կապույտով, ինչպես տեսնում եք, որտեղ կարելի է ուղղակի մտնիկի հարվածով տեսնել, թե ինչ ցանց է որ ընկերությունն է սպասարկում եւ իր պարամետրերը։ Ինչպես նաեւ կարող ենք տեսնել, թե նոր ցանցով նախատեսվող ինչպիսի երթուղիներ են նախատեսում։ Տեսեք, ուրեմն ես կանաչով նոր երթուղիներն են, նոր երթուղային ցանցն է մոդելավորված, կապույտով հին ցանցը։ Ինչպես տեսնում եք, բազմաթիվ արագածոտնի մարզն է կոնկրետ եւ բազմաթիվ նոր բնակավայրեր կան, որոնք ներառվում են այս ցանցի մեջ։ Հիմա ուղևորահոսքի հաշվարկների ճշգրտում է տեղի ունենում, որի արդյունքում մենք ունենալու ենք այս ցանցի ավելի ճշգրիտ, թե ինչ տիպի ուղևորատրանսպորտային փոխադրամիջոցներ են անհրաժեշտ, ինչ քանակի, ինչ հաճախությամբ պետք է դրանք շարժվեն եւ այս մոդելի մեջ դրանք կիրառվեն։ Դրանից հետո արդեն տեղի կունենան մրցույթներ այս կենտրոնացված ուղևորացման ցանցի սպասարկման համար եւ գործարկվի նոր ցանցը։ Այս պահին այս ամբողջ ինֆորմացիան հավաքագրման եւ մշակման փուլում է, որով եւ մեր տրանսպորտի վարչությունը զբաղվում է։ Այս մասով եթե հարցեր ունեք, պատասխանեմ, որ անցնեմ մյուս մասերին։ Ուրեմն մայիսին մենք կունենանք արդեն ամբողջական ուղևորահոսքերի պատկերը, դրանից հետո արդեն կանցնենք մոդելավորման փուլին։ Ուրեմն տեսեք, դա ասեմ ձեզ, միասնական համակարգը ենթադրում է հետևյալը, որ միասնական տոմսային համակարգ պետք է լինի, որ պետք է մարդը կարողանա մի կետից մյուս կետը գնալու համար հստակ պատկերացնել, թե որտեղ պետք է իջնի, ինչ այլ տրանսպորտ պետք է նստի այլ համարի եւ երբ պետք է հասնի տեղ։ Այսինքն միասնական ասելով, տոմսային համակարգը եւ լոգիստիկ համակարգը ամբողջությամբ ինտեգրված են։ Դե օպերատորների բաշխումը ինչպես տեղի կունենա, դա կախված է կոնկրետ ուղությունների եկամտաբերության աստիճանից։ Այդ հաշվարկը նույնպես կատարվում է, այսինքն ինքնարժեքի գնահատում է կատարվում ուղևորափոխադրման, դա կապվում է սակագնի հետ եւ հասկանալի է դառնում, արդյոք այս կամ այն ուղությունը եկամտաբեր է կամ ոչ։ Հասկանալի է, որ ոչ եկամտաբեր ուղությունները պետք է ինտեգրել եկամտաբեր ուղությունների հետ եւ այդպիսով մրցույթները հայտարարել, որպեսզի հնարավոր լինի ինվեստիցիոն ծրագրերը իրականացնել։ Այդ փուլին հասնելու համար դեռ շուտ է խոսել, որովհետեւ մենք ամբողջական տվյալները անհրաժեշտություն ենք հավաքելու եւ մշակելու, հասկանալու ինքնարժեքները որքան կլինեն այս կամ այն երթուղու։ Կոնցեպտուալ առումով մենք պլանավորում ենք, որպեսզի կոնկրետ մարզային երթուղիները հավաքվեն իրենց ամենամոտիկ շրջկենտրոնում կամ մարզկենտրոնում եւ այնտեղից միանան Երևանին, որպեսզի Երևան եկող եւ գնացող տրանսպորտային մասը բեռնաթափվի եւ որպեսզի ճիշտ լոգիստիկա կարողանանք ապահովել եւ հասանելի դարձնել գյուղային համայնքները, համայնքային մասերը, հա, որովհետեւ բազմաթիվ համայնքներ ես պայն կապված չեն ոչ մարզկենտրոնների, ոչ Երևանի հետ եւ այնտեղ տրանսպորտային լուրջ խնդիրներ կան, որովհետեւ ասենք եկամտաբեր չի, ասենք այդ գյուղից հորական մի քանի հոգի են գնում գալիս, բայց մեր առաջնահերթությունը այն է, որ այդպիսի գյուղերը նույնպես միացած լինեն տրանսպորտային ցանցին հնարավորինս շատ, մաքսիմալ։ Ինչպեսի համակարգ է լինել դեպքում միասնական տոմսային, որ նաև օնլայն տարբերակով կարողանան, թե առանձին ամեն միջից մի երթուղի միասնական տոմսային համակարգ է լինելու։ Ինքը, տեսեք, դա նշանակում է, որ եւ օնլայն, եւ օֆլայն, բայց մարդը կարող է առնել տոմս, ունենալ քարտ, որի վրա ինքը ունի բալանս եւ որով կարողանում է օգտվել տրանսպորտային համակարգից։ Դա, պարոն նախարար, նյութական առումով, ծրագրային առումով, տեխնոլոգիական առումով հնարավոր է իրագործել եւ միանշանակ ոչ այսօր Հայաստանի պայմաններում։ Տեսեք, միանշանակ հնարավոր է իրագործել բարձության առումով, բարձությունը ոչ թե իրագործումն է դրա, բարձությունը ավելի շատ այսպիսի համակարգի, որը կարողանում է ամբողջությամբ ճշգրտել եմ մոդելավորել ցանցը, սրա կառուցումն է։ Դրանից հետո սրա պիլոտային տեստավորումների փուլը կգա, որից հետո ամբողջական իմպլեմենտացիա, որպեսզի վերհանենք բաստողները, եթե այդպեսի այդքան բան։
այս պահին դժվար է գնահատել հաշվարկային մասով, բայց ուզում եմ նաև ձեզ ասել, որ սա պետություն մասնավոր գործընկերություն է և չի բացառվում, որ պետության վրա մեծ հաշվով շատ մեծ ծախսեր չնստեն, որտև չենք կարծում, որ այս պահին վնասաբեր է ուղևորա տրանսպորտային ցանցի շահագործումը և պետք է փորձենք այնպես անել, որ ներդրումային ճիշտ պատետներ ձևավորել, որպիսի պետության վրա ծախսային մասը շատ չնստի։ Տեսեք, ստանդարտները հստակ դրվելու են, եթե կան ուղևորափոխադրողներ, որոնք այդ ստանդարտների մեքենաներ կարողանում են շահագործել, ուրեմն հնարավորություն կունենան մասնակցելու մրցույթներին, չեն ունենա, միգուցե ներդրողներ ներգրավեն մասնակցեն, այսինքն սա մենք չենք գնում տարանջատում հին և նոր ուղևորափոխադրողի, կան մարդիկ, ովքեր աշխատում են բազմաթիվ տարիներ և նրանք պետք է ունենան հնարավորություն մասնակցելու նաև մրցույթներին հետագայում։ Տեխնիկական առումով խոսք գնաց, ես ասեմ, որ մենք կարիք ունենք, որպեսզի բոլոր մեքենաների վրա լինեն տեղորոշող սարքավորումներ և դրա տեխնիկական մասը արդեն պատրաստ է և պետք է դնենք արդեն հետայսում մրցույթների պատետների մեջ, որպեսզի այդ մեքենաները հնարավոր լինի տեսնել, թե տվյալ պահին որտեղ են գտնվում, արդյոք նախապես մրցույթին մասնակցած ժամանակ գրաֆիկով են շարժվում, թե սպասում են ինչ-որ լցվի նոր շարժվի, այսպիսի մշակույթ է դրվում, արդյոք նույնիսկ հնարավոր է լինելու չափել, թե արագացումները, այսինքն ճանապարհի վրա կտրուկ արագացումներ, կտրուկ արգելակումներ եղել են, թե ոչ, դա էլ արդեն իհարկե հարմարավետության և անվտանգության խնդիրներ են, որոնք տեխնոլոգիական առումով հիմա շատ հեշտ իրագործելի են։ Ուղղակի մենք պետք է դրա իրավական մասը նույնպես ապահովենք և անցնենք արդեն ճիշտ ցիվիլ ուղևորափոխադրող։